Հայաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին շարունակում է ծանոթանալ տարվող ենթակառուցվածքային ծրագրերին մեր երկրում։ Իրակլի Ղարիբաշվիլին նորացված շրջաններ ծրագրի շրջանակներում ստուգել է Չոխատաուրի գլխավոր հրապարակի, Դումվազեի փողոցի և այգիների վերականգնման աշխատանքները։ Մունիցիպալ զարգացման հիմնադրամը ավելի քան 5 միլիոն լարի է հատկացրել Չոխատաուրի վերականգնողական աշխատանքների համար։ Ֆինանսավորվող ծրագրերի շրջանակներում հանրապետության 63 քաղաքապետարաններում աշխատանքներ են իրականացվել շենքերի էներգաարդյունավետության ուժեղացման ուղղությամբ, ինչի արդյունքում էապես կրճատվել են շենքերի ջերմության ծախսերը։ Ծրագրով փոխարինվել են նաև շենքերի դռներն ու պատուհանները, լուսավորվել են փողոցներն ու հանգստի գոտիները։ Նորացված շրջանների 4-ամյա ծրագիրն իրականացվում է Հայաստանի 63 մունիցիպալիտետում, և միայն առաջին փուլի մոտավոր արժեքը կազմում է 500 միլիոն լարի։ Վարչապետին ուղեկցել են գործադիր, օրենսդիր և տեղական իշխանությունների ներկայացուցիչներ։ Ինչ են գախարեվուլի։